Վերադարձ արմատներին հայեցակարգով է ստեղծվել նոր Toyota Land Cruiser LC250-ը, որտեղ համադրվել են նախորդ սերնդի լավագույն հատկանիշներն ու ժամանակակից տեխնոլոգիաները։ Այս մոդելը հեղինակները համարում են հեղափոխական մի քանի առումով։ Նոր ամենագնացի գլխավոր առանձնահատկությունը 2.4 լիտր ծավալով տուրբոշարժիչն է, որն ունի 279 ձիաուժ։ Աշխատանքային ծավալը փոքրացվել է, ինչի հաշվին նվազեցվել է վառելիքի ծախսը։ Աշխարհում արտաճանապարհային մեքենաների արտադրության առումով թիվ 1 ընկերության Toyota-ի Land Cruiser LC250-ն արդեն ներկայացված է նաև Toyota Երևան սրահում։ Ներկայացրեցինք Toyota Land Cruiser 250 ամենագնացների վերջին մոդելները, նորագույն մոդելները, նրանք հայկական շուկայում ներկայացված են երկու տարբերակով, ամենահագեցված եւ միջին կոմպլեկտացիաներն են։ Տվյալ մոդելային շարքը առաջին անգամ սահմանախադեպ է, իդեպ համալրված է 2.4 լիտր ծավալով տուրբոշարժիչով, որը էականորեն նվազեցնում է վառելիքի ծախսը, միաժամանակ ուժեղացնում է շարժիչի իզոլացիոնը։ Հատուկ ուշադրություն է դարձվել Land Cruiser LC250-ի անվտանգությանը։ Ամուր կառուցվածքն ապահովում է ուժեղ պաշտպանություն հարվածի ժամանակ, սակայն վարորդի աջակցության համապարփակ գործառույթները, ներառյալ վերջին սերնդի safety sense համակարգը, հայտնաբերում է վթարի ռիսկը, զգուշացնում մոտեցող մեքենայի կամ մարդու մասին, կանխելով բախման վտանգը։ Նոր Land Cruiser-ը հեշտությամբ դիմակայում է դժվարին պայմաններին, հաղթահարում բարդ ճանապարհներ։ Նորացված Chrome Control ֆունկցիայի օգնությամբ մեքենան ավտոմատ կերպով հաղթահարում է ճանապարհի դժվարանցանելի հատվածները եւ ինքն իրեն հանում է դժվար իրավիճակներից։ Մյուս նորարարությունը արտակարգ իրավիճակների ժամանակ կանգառի համակարգն է, եթե վարորդը որևէ ազդանշանի չի արձագանքում, համակարգն ինքնուրույն կանգնեցնում է մեքենան։ Toyota Land Cruiser մոդելային շարքի LC250-ը ներկայանում է նորովի, ամբողջովին փոփոխված տարբերակով, ունի նոր սերնդի ֆունկցիոնալ բոլոր հարմարությունները, որտիսի թե վարորդը եւ թե ուղևորները իրենց հարմար զգան, թե քաղաքային պայմաններում, թե արտաճանապարհային պայմանները վարելիս։ Արտադրության մոտ 80 տարիների ընթացքում Toyota-ն վաստակել է հզորության ու հուսալիության համբավ։ Նոր լուծումները Land Cruiser LC250-ը դարձնում են գործնական ու ճկուն։ Տվյալ մոդելը իր մեջ ներառում է Toyota ընկերության ամենագնացների ստեղծման ոլորտում երկարամյա փորձը, լավագույն փորձը, ինչպես նաև ժամանակակից ամենաառդի տեխնոլոգիաները, ինչը դարձնում է վարելու process-ը էլ ավելի հաճելի, հարմարավետ եւ որն ամենակարևորն է, անվտանգ։ Տարբեր մոնիտորների միջոցով վարորդն ունենում է 360 աստիճան տեսանելիություն, տեսնում է անգամ այն, ինչ կատարվում է մեքենայի տակ։ Նոր եւ շատ հարմար ֆունկցիա է Arkam LC250-ի հագեցած կոմպլեկտացիայի մոդելում։ Դա հետադարձի հայելու մեջ ձեռքի ընդամենը 1 շարժումով հետևի տեսախցիկի արտացոլումն է։ Մոդելի հագեցած կոմպլեկտացիան ունի նաեւ պրոյեկցիա, որը արտացոլում է դիմապակու վրա արագությունը, վարման ռեժիմները եւ դրանով օգնում վարորդին ավելի կենտրոնացված լինել վարելու ժամանակ։ Նոր Land Cruiser LC250-ն ապահովված է նաև multi-terrain select համակարգով, որը թույլ է տալիս ընտրել վարման 5 ռեժիմներից որևէ մեկը, ինչն ավելի հարմար է տվյալ ճանապարհին կամ եղանակային պայմաններին։ Հուսով եմ, շատ կար ժամանակահատված հետո հայ ավտոսիրող հասարակության շրջանում տվյալ մոդելը կդառնա շատ պոպուլյար եւ սիրված։ Նոր ամենագնացի հեղափոխական լուծումներին հնարավոր է ցանոթանալ Իսակովի 22 հասցեում Toyota Երևանի գրասենյակում։ Արդեն վաճառքը սկսված է, համեցեք կարող եք գրանցվել եւ ֆիզիկապես գալ մեքենայի ողջ հարմարավետությունը եւ հնարավորությունները տեզ drive-ի ընթացքում։